Խորհրդային Միության փլուզումից հետո այս Սյունիքը, Զանգեզուրի այս միջանցքը դիտարկվել է որպես կարևորագույն աշխարհաքաղաքական ակտիվ։ Ну, սկսենք նրանից, որ թուրքերը միշտ են դա այդպեսին համարել, 100 տարի դրա մասին Իրանի հետ տարածքներ են փոխանակել, Նախիջևանի հանրապետությունն են ստեղծել, թուրքական բանի դիկտատի ներքո վերջը այս դարերով չէ, բայց ասենք տասնամյակ տարիներով պատրաստված պրոցես է։ Եւ հիմա վերջացել է այդ, մնացել է այդ վերջի ակտը, Զանգեզուրի այդ 42 կիլոմետր, 22 կիլոմետր, 42 կիլոմետր։ Հիմա էսի շատ լուրջ ստրատեգիական բան է։ Ով որ կոպիտ ասած աշխարհաքաղաքական խաղացողներից, ով որ վերահսկում է այդ 42 կիլոմետրը, նա ստանում է այս մեծ աշխարհաքաղաքական խաղում շատ մեծ դիրքեր, կարևորագույն ստրատեգիական դիրքեր, որը այս մեծ խաղի մեջ ինքը լավացնում է իր պոզիցիաները։